Չինաստանում հետազոտողները հայտնաբերել են խոզի գրիպի նոր տեսակ, որը կարող է նոր համայնավարակի պատճառ դառնալ։ G4 անունը ստացած վիրուսը գենետիկորեն ծագել է H1N1 շտամից, որը 2009 թվականին համայնավարակի բռնկման պատճառ էր դարձել։ G4-ով արդեն վարակվել է Չինաստանի խոզաբուծության ոլորտի աշխատակիցների 10%-ը, սակայն դեռևս ապացույցներ չկան, որ այն կարող է փոխանցվել մարդուց մարդու։ Հիվանդություն առաջացել է խոզերի շրջանում, վարակը փոխանցվել է խոզից մարդուն, սակայն հետազոտողները մտավախություն ունեն, որ վիրուսը կարող է մուտացիայի ենթարկվել և հեշտությամբ փոխանցվել նաև մարդուց մարդու, ինչն էլ իր հերթին կարող է գլոբալ բռնկման պատճառ դառնալ։ Հետազոտությունները պարզել են, որ վիրուսն ունի բարձր վարակելիություն, և սեզոնային գրիպի արդյունքում առաջացած իմունիտետը չի ապահովում պաշտպանություն G4 վիրուսից։ ԱՄՆ Գիտությունների Ազգային Ակադեմիայի տեղեկագրում նշվում է, որ պետք է արագ միջոցներ ձեռնարկել այն կանխելու համար, քանի որ G4-ն ունի համայնավարակի բռնկման բոլոր նախանշաններն ու կարող է սպառնալիք դառնալ մարդկության համար։ Գիտնականները նշում են նաև, որ անհրաժեշտ է մշտադիտարկման տակ առնել խոզաբուծության ոլորտը։ Մեծ Բրիտանիայի Նոթինգհեմի համալսարանի պրոֆեսոր Քին Շոու Չանը BBC-ին ասել է, որ հիմա տարված ենք կորոնավիրուսի դեմ պայքարով, սակայն չպետք է անտեսել վտանգավոր նոր վիրուսների տարածման հնարավորությունը։ Առաջին անգամ խոզի գրիպը բռնկվել է 2009 թվականին Մեքսիկայում։ Նույն թվականին մարտին Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտարարեց գրիպի նոր ենթատեսակով հարուցված հիվանդության դեպքի մասին։ Հետագայում գրիպի այդ նոր H1N1 ենթատեսակը, նույն ինքը խոզի գրիպը, սկսեց արագորեն տարածվել, սկզբում Ամերիկա աշխարհամասում, հետագայում Եվրոպայում։ 2009 թվականի հունիսի 11-ին Առողջապահության համաշխարհային կազմակերպություն հայտարարեց H1N1 վարակի պանդեմիա։ Մեկ տարի անց 2010 թվականի օգոստոսին Առողջապահության համաշխարհային կազմակերպությունն այն դասեց սեզոնային գրիպի հասարակ ենթատեսակների շարքին, քանի որ վիրուսը կորցրեց իր նախկին ագրեսիվությունն ու պանդեմիկ ներուժը։